Կարմիր գորգ տոնական դրամադրություն եւ կինոյի տիտղոսավոր ու հայտնի դեմքերի տպավորիչ առատություն։ Երևանյան կինոփառատոնը, որն արդեն 19 տարի հատուկ կինոմիջավայր եւ մթնոլորտ է ստեղծում տարածաշրջանում, այս անգամ էլ ջերմ հայկական հյուրընկալությամբ է դիմավորում Ոսկե ծիրանի մասնակիցներին։ Այս տարի կինոփառատոնի բացառիկ կարևորությունը մեր մշակութային կյանքում ընդգծել է նաեւ Երևանի քաղաքապետարանը, դառնալով Ոսկե ծիրանի գլխավոր հովանավորը։ Փառատոնի մրցութային ծրագրի լիամետրաժ ֆիլմերի միջազգային ժյուրին նախագահ Օսկարակիր Թերի Ջորջին Հայաստանի հետ կապում է բարձրարվեստ կինոն, հայկական կոնյակը եւ իհարկե նմանությունը իռլանդացիներին։ Հայաստանում ինձ ամենից շատ դուր են գալիս մարդիկ, հայերը շատ նման են իռլանդացիներին, նրանք նույն ոգին ունեն, ինչի համար իրապես շատ եմ սիրում Հայաստանը։ Ես ասես տանը լինեմ։ Փառատոնային տոնականությանը մեկնարկի հաջորդ օրն արդեն հետևում է ժյուրիների լարված աշխատանքը։ Երեք մրցութային ծրագիր, բազմամշակույթ կինոաշխարհի լավագույն ֆիլմեր եւ հեղինակային կինոյի քարոշչություն։ Ոսկե ծիրանի կարևոր առաքելությունը մշտապես եղել է ճանապարհ հարթելը արվեստի ֆիլմերի համար։ Հեղինակային կինոյի պարագայում փառատոնը այն կարևոր խողովակներից մեկն է, որը հասցնում է դեպի հանդիսատես։ Որոշ դեպքերում եզակի խողովակ։ Այդ առումով Ոսկե ծիրանը կարծում եմ այդ մեծ դերի իր փոքր կամ մեծ չափաբաժինը իրականացրեց, մաղթում ենք այդ ֆիլմերին հետագա հաջողակ ճանապարհ են մնացած այլ խողովակներով, որոնցից մեկը վարձույթը կարող է լինի, մյուսը ինչ-որ օնլայն պլատֆորմները։ Փառատոնային օրակարգի կարևոր մասն են Երևանյան հանդիպումներն ու վարպետության դասերը։ Կաննի և Լոկարնոյի կինոփառատոների գլխավոր մրցանակակիր Ալբերտ Սերան երիտասարդների հետ կիսում է իր փորձառությունը։ Միակ գաղտնիքն անվերջ ինքնակատարելագործվելն է, ասում է, երբևէ ֆիլմ չի դիտել հաճույքի համար, պարզապես սովորում է մյուս ռեժիսորներից։ Իր կինոյի միջոցով մանուկների մեջ հետաքրքիր իրողություններ է փնտրում։ Տեսախցիկի հնարավորություններն այնքան մեծ են, որ կարող է որսալ անտեսանելի բաները։ Այդպես է ստեղծվում բնական դրամատուրգիան։ Դուք կարող եք տեսանելի դարձնել անտեսանելի մանրուկները եւ դրանով հետաքրքիր կինոպատմություն ստեղծել։ Ոսկե ծիրանի փառատոնային քաղաքականությունն ու կինոմթնոլորտի զարգացման ուղղված ջանքերը չափազանց բարձր է գնահատում եւ հոլիվուդյան իր փորձառությամբ հայրենակիցներին օգնելու պատրաստակամություն է հայտնում Քեն Դավիդյանը։ My opinion, որ չսիրեի հոս չի եղնի։ Տունը նստած կերնի, թե ճաշարան նստած կերնի։ Նո, ես եղել եմ հոսա, այն գսիրեմ եւ գուզեմ ավելի զարգանա, ավելի գուզեմ մենք հասնենք Ամերիկա, բայց մեր երկրի համար պետքա, որ Հայաստանից հասնենք Ամերիկա, Անգլիա, ուրդեղ այնտեղ գնային եւ ավելի շատ դժարեն, ավելի շատ գործ կանեն։ Հայկական կինոյին աջակցելու իր մտադրությունն է ներկայացնում նաև փառատոնի բացման ֆիլմի հեղինակ, հայազգի ռեժիսոր, դերասան, գրող Էմմիի մրցանակակիր Մայքլ Գուրջյանը։ Հայաստան հայրենատարածված Չարլի Վաղչինյանի տխուր, բայց լուսավոր պատմությունը մեծ էկրան հասցնելուց հետո արդեն մտորում է հայաստանյան նոր կինոնախագծի մասին։ I wanted to make a film here. Այս պահին բազմաթիվ գաղափարներ ունեմ, որ պատտվում են գլխումս։ Նախնական շուրջ 5-6 նախագիծ է, բայց կա մեկը, որի մասին ավելի լուրջ եմ մտածում։ Խոսքն այստեղ Հայաստանում նկարահանելու մասին է։ Կարծում եմ դրանով կապացուցեմ, որ այստեղ էլ կարելի է լավ ֆիլմ նկարել ու նաև այլ երկրների ֆիլմ արտադրողներին գրավել դեպի Հայաստան։ Ոսկե ծիրան 19-րդ միջազգային կինոփառատոնի հաջողության արձանագրմամբ կազմակերպիչներն արդեն սկսում են հաջորդ փառատոնի նախապատրաստական փուլը։ 2023-ն իրապես կինոտարի է, որը խորհրդանշում է ազգային կինոարտադրության 100-ամյա ավանդույթի կենսունակությունը։ Եվ մյուս հոբելյանը, Ոսկե ծիրանի 20-ամյակը, վկայում է, որ Երևանյան կինոփառատոնը ևս օրինաչափորեն շարունակում է այդ ավանդույթը և հավակնում լինել անկախության շրջանի ազգային մշակույթի ամենահաջողված ստեղծարար նախագիծը։ Նոնե Ալեքսանյան, Հակոբ Թումանյան, Հովանես Քյոսեյան, Տիգրան Բաբայան, Կիրակնորյա Լուրեր։